Այս շարժումը մայրաթորն է ղեկավարում եւ կոնկրետ կաբինետից են ղեկավարում, ասենք հրապարակությունը, որ սրբազան չմնաց, որ չաջակցի եւ ամենավերին օղակներից մեզ աջակցություն են հայտնում, հետեւաբար մայրաթորն է։ Ուրեմն ախեր ինչ ասեմ։ Ո՞նց ասեմ, որ մեղմ լինի։ Աշխարում շատ սիրելի պտուղ բանջարեղեններ կան, որոնց մեջ դդում ամենաառաջինը չի։ Ես իմ ճաշակի մասին եմ ասում, լավ մուրաբա է լինում, բայց ուրիշ բան չի ծառայում, մեկ էլ ղափամա։ Ես մարդում ասում, բան չեմ ասում։ Իդե Պալենսինոյանը ձեզ առաջարկում է, ասում է, եթե ճակնկալիքների շարժում է, թող առանց ճակնկալիքի իս Կանադայի քաղաքացիությունից հրաժարվի։ Ուրիշ բան չի ծառայում, մեկ էլ ղափամա։ Ես մարդում ասում, բան չեմ ասում, ի՞նչ։ Իդե Պալենսինոյանը ձեզ առաջարկում է, ասում է, եթե ճակնկալիքների շարժում է, թող առանց ճակնկալիքի իր Կանադայի քաղաքացիությունից հրաժարվի, հիմա ինչու չի անում։ Ուրեմն ես ինչ որ կանեմ, ինչ չեմ անի, իրենց գործը չի։ Այն մնացած բաները, որ կան իրենց հրաժարվել ու լտող դրանցից հրաժարվեն, իրենց գործը չի, ես ով եմ։ Ես իմ բաժին պատասխանատվությունը կյանքում միշտ կրել եմ, կրելու եմ մինչև վերջ, անելիքներս էլ գիտեմ ինչ են։ Իմ մասով թող իրենք չմտահոգվեն, իրենք իրենցից թող հրաժարվեն, իրենց մասին խոսեն։ Իմ աչքի շուղը տեսնելու փոխարեն ինձ աչքի գերանը տեսնեն։ Սրբազան, դուք նախորդին ոչ արեցիք, որ այն քաղաքական ուժերը, որոնք համախոհություն էին հայտնել ձեր թեկնածության վարչապետի հրաժարականի շուրջ, ոչ արեցի կաբինետներից դուրս գան եւ մասնակցային պատասխանատվություն ստանձնեն, ինչպես են արձագանքել ձեր կոչին կամ շատ դրական։ Նախ ես չեմ ասել, որ համախոհություն են հայտնել իմ, ինչ ասացիք, իմ թեկնածության շուրջ, չէ, ես ասել եմ, ի՞նչ, ուրիշ բան եմ ասել, ես գիտեմ ինչ եմ ասել, որովհետև սա անձնավորված չի, ես ասել եմ այս պայքարին, շարժման, բովանդակության արժեքներին, համախոհություն հայտնած մարդիկ պետք է մասնակցային պատասխանատվություն ունենան։ Այո, դուրս են գալիս։ Նայեք, բոլորն էլ դրսում են, դրա մասին չէ, եկեք այդ թեման թողնենք։ Երևան հարթակներում քննադատեն բռնությունները ոստիկանների, բայց ինչ են դրսում, դա են քաղաքական ուժերը, որոնց հետ դուք հանդիպել եք, որոնց հետ նաև մեծ հանդիպում եղավ։ Դե հիմա մեր ասածն է դա է, հորդորում ենք, որ ավելի ակտիվ լինեն, տարածում են անդամների միջոցով եւ այլն, հիմա ոմանք պաշտոնապես են անում, ոմանք անդամների միջոցով, շատերը այստեղ ներկա են, եթե տեսնեք բավականին։ Մասնակցության մասին, հա, բոլոր այս շարժման գաղափարների կիսողներն են։ Այո։ Բայց այս կաբինետներում գուցե դրսում ինչ-որ պատասխանատվություն է։ Նայեք, ոմանք հարցազրույցների տեսքով են, ոմանք փողոցում են, ոմանք ուղակի գրառումների տեսքով են։ Սրա մասին չի խոսքը, բոլորն էլ այս կամ այն ձևով մասնակից են։ Մեր ասածը ավելի համախմբված լինելու, ավելի մեծ ծավալի, ավելի թիրախային գործելու մասին է։ Իսկապես եմ ասում, որևէ մեկը չկա դաշտում, որ կամ հարցազրույցներով, կամ գրառումներով, կամ այս փողոցային, ասեմ, հրապարակային պայքարի տրամաբանությամբ արժեքների դավան կան, իմ ասելիքը ուրիշ բան է, իմ ասելիքը ավելի մեծացնելն է դա։ Եվ հիմա ընթացքը գնում է, մենք հանդիպում ենք, խոսում ենք։ Այո։ Նախկին նախագահներից հանդիպել եմ միայն Սերժ Սարգսյանին։
մյուսների հետ չեմ հանդիպել, որովհետև համե մյուսների հետ չեմ հանդիպել, ուղղակի առիթ չի եղել, իրենց էլ բան չի եկել ցանկություն հանդիպել, ես էլ չեմ հանդիպել։ Հիմա մամլո ասուլիս եղավ, այս իրենիս։ Ես իրեն ասել եմ, ներեգություն կխնդրես, կվերջանա։ Չէ, դաշտը բաց է։ Սրբազան, այս շարժման հետ կապած երեք արտահայտվել է նաև Անդրանիկ Քոչարյանը, ասում է, որ սա երրորդ լաուն է, Նարնի լաուի շարժում է, այսպես ասած, եւ դուք դիտավորյալ բախումների եք տանում, որպեսզի փակեք, ու ձեզ զգուշացնում է, ասում է, բախումների տանեք, ձեզ վերջնականապես կկործանեք, չանեք դա։ Ուրեմն, բախումների տանողը իրենք են, մարտի 1-ի ամբողջ պատմություն իրենք հիմա փորձում են բերել դաշ մարդկանց վախեցնելու համար, բայց մոռացել են, թե ով ինչ էր ասում մարտի 1-ին։ Գնանք, էլի խնդրում եմ, երևի այդ փորձառությունն ունեն, դրա համար են ասում։ Մենք ոչ մեկին բախումների չենք տանում, հրարողներ են իրենք, ամեն ինչն ու իրենք են։ Շնորհակալ եմ։ Ես էլ մարդ եմ։